Over the past decade, yoga has emerged as a global movement for health, harmony, and human connection. Across cultures and societies, it has inspired millions to embrace a more balanced and mindful way of life. More than a practice for physical fitness, yoga is a timeless philosophy that nurtures harmony between body, mind, and spirit, while fostering a deeper connection with nature. Վերջին տասնամյակների ընթացքում յոգան հայտնի է դարձել որպես առողջության, ներդաշնակության եւ մարդկանց միջև կապի համաշխարհային շարժում։ Տարբեր մշակույթներում եւ հասարակություններում այն ոգեշնչել է միլիոնավոր մարդկանց ապրել էլ ավելի հավասարակշռված եւ գիտակցված կյանքով։ Յոգան շատ ավելին է, քան ուղղակի ֆիզիկական պատրաստվածությունը։ Այն հավիտենական փիլիսոփայություն է, որը սնուցում է մարմնի, մտքի եւ հոգու միջև ներդաշնակությունը, միաժամանակ խթանելով բնության հետ էլ ավելի խորը կապը։ Մենք այսօր հավաքվել ենք Երևանի կարևոր կետերից մեկում՝ Մայր Հայաստանի արձանի շուրջ, նշելու մի երևույթ, որը վաղուց դուրս է եկել ֆիզիկական շարժումների, սպորտի, հա, մարզական վարժույթների շարքից եւ վերածվել է մարդու ներքին ներդաշնակության, հոգևոր հավասարակշռության եւ առողջ կենսակերպի համամարդկային խորհրդանիշի։ Today we have gathered at this wonderful place near Mother Armenia to celebrate a phenomenon which has gone beyond the scope of mere physical exercises and has become a universal symbol of inner harmony, spiritual balance, and a very healthy lifestyle. Բոլորս գիտենք, որ յոգան ձևավորվել է Հնդկաստանում հազարամյակներ առաջ, որպես մարդու մտքի, հոգու եւ մարմնի ներդաշնակ զարգացման համակարգ, եւ կարող ենք ասել, որ դարերի ընթացքում այն ոչ միայն պահպանել է իր կենսունակությունը, այլ նաեւ տարածում է ստացել աշխարհով մեկ, այդ թվում նաեւ Հայաստանում։ We know that yoga has originated many years ago in India, thousands of years ago, in fact, as a system of harmonious development of human body, mind, and spirit. Over the centuries, it has maintained its importance, and today it is considered one of the most popular paths for health and self awareness throughout the world.